Արման Ծառուկյանը ծնվել է Սամցխե-Ջավախեթի Նինոծմինդայի շրջանի Մեծ Արագյալ գյուղում, որտեղ մեծանալով վաղ տարիքից հետաքրքրվել է մարտարվեստով։ Սկզբում զբաղվել է ըմբշամարտով, ապա նաև հոկեյով, սակայն տարիների ընթացքում իր իրական ուղին գտել է խառը մենամարտերում։ Մրցակցային ոգին, աշխատասիրությունը և նպատակասլաց բնավորությունը նրան արագ դարձրել են խոստումնալից մարզիկ մարզական համայնքում։ Ծառուկյանը ծնվել է Մեծ Արագյալ գյուղում, մանկությունը փոքր, շատ փոքր տարիքից գնացել են հայրը գործունեություն է սահմանել Խաբարովսկի մարզ, այնտեղ մասնակցել է սպորտային գծով առաջնություններու, հետո իր կենսագրությունը կարդալով իմացել եմ, որ իր դուռը չեկե խագե, ինքը միշտ ուզեցել է պարբա ու հաղթանակներ։ Ինքը փոքրուց հասել է մեծ հաջողություններով։ Իսկ ինչ կնշանակի վերջի պոյը, ինչքան գիտեմ, շատ ուժեղ տեն խուգերի նկատմամբ մեծ առավելությունով տեղան հաղթեց։ Մենք գյուղով հպարտ ենք, որ Արմանին պես տղա ունենք, Արմանին պես մարզիկ ունենք, որ ամբողջ հայությունը իր կողքին է կանգնած, տոնենք է, միան հաղթանակներ կցանկանան Արմանի համար։ Իրոք ինքը հաղթեց, ցանկանանքը, ցանկությունս է մեր բոլոր, իհարկե ես կուզեի մեր գյուղի անունից էլ ասել, որպես գյուղի մի մասնիկ, նորանոր հաջողություններ, հասնի մեծ բարձունքների, իրան նպատակներին հասնի։ Իրան նպատակներից մեկը ինքն է, իրան տված ինտերվյուից, ինչքան գիտեմ, ինքը կուզե Տոպուրիայի հետ մենամարտելու, ինքը պիտի հաղթի, ինքը պարտավոր է հաղթելու։ Եթե կամքի ուժ ունես, կհաղթես։ Կուզենք, որ Արմանից յուրաքանչյուր ցանկությունը իրականություն դառնա ու իր հետնորդը, հետո ինչ որ մաշտաղա ունի, շարունակե պապայի գործը։ Հաջողություն ենք ցանկանում Արման Ծառուկյանին, նորանոր հաջողություններ հետագա մենամարտերի համար։ Մասնագիտական կարիերան սկսելով դեռ շատ երիտասարդ տարիքում՝ Արմանն իր հաղթանակներով արագ գրավեց ուշադրությունը։ Դինամիկ ոճը, տեխնիկական մոտեցումները և մարտի բարձր տեմպը նրան դարձրեցին հայտնի։ UFC-ում իր առաջին ելույթից սկսած նա համարվում է թեթև քաշային կարգի ամենախոստումնալից մարզիկներից մեկը։ Հաջողությունները, հաղթանակները և մրցակցության մեջ ցուցաբերած կամքը նրան առաջ բերեցին միջազգային վարկանիշներում։ Այսօր Արման Ծառուկյանը ոչ միայն UFC-ի առաջատար մարզիկներից է, այլև երիտասարդների համար։ Նա մշտապես ընդգծում է իր հայկական արմատները և մեծ պատասխանատվությամբ է ներկայացնում հայրենիքը միջազգային հարթակում։ Արմանի նպատակն է հասնել չեմպիոնական գոտուն և ապացուցել, որ հաստատակամությամբ ու ամենօրյա աշխատանքի շնորհիվ հնարավոր է հասնել ամենաբարձր արդյունքների։